Yerevan Today, pasabanin e mugum hartses, pan hantsum ek asel, pamcharabyani arakan vichaki masin, voretsete inchpes tesum ek khryakatarovakan himnatnerum martik, himnakan nor arochakan khntirner en zerkverum, ayn pahidrutyan mej arochakan khntirner unetum. Yes. Շատ անուակ եմ համաձայնեցրել պարոն Չարաբյանի հետ այդ հարցը, հրապարակել չհրապարակել է, բայց քանի որ հարցը հենց էլ է, ես գտնում եմ, որ չեմ կարող չպատասխանել հարցին այնպես, ինչպես կա։ Ավետիք Չարաբյանը ունի ճնշման խնդիր, հիպերտոնիա, ունի նաև խոլեստիզմի խնդիր։ Արմավիր քրեակատարողական հիմնարկում ահա որ տոթա, միանգամից ասեմ, քրեակատարողական հիմնարկի ադմինիստրացիան մեղավոր չի։ Չոբանկ քյալա կոչվող մեր տարածաշրջանում, ուրեմն տոթա, շատ շոկ է այնտեղ։ Ես ճիշտ ասած այդ մանրամասն չեմ տիրապետում, ամեն դեպքում բարի, ամեն դեպքում կարևոր է, որ Ավետիք Չարաբյանը ունի հիպերտոնիա, ճնշման խնդիր, ինքը դեղերով է կարգավորում իր ճնշման խնդիրը եւ խոլեստերինը եւ սնվում է դիետիկ սնունդով։ Ես ուզում եմ, որպեսզի այս հանգամանքները, բնավ մեր նպատակը ինչի, որ մենք ոնց որ հայտնի դեպքերից հետո փորձենք առողջական։ Ոչ, ես ուզում եմ այս հանգամանքները համադրվեն միջին ծառության մեջ մեղադրվող անձին 2.5 ամիս կալանքի տակ պահելու հանգամանքի հետ, այն պարագայում, երբ որ նախաքննություն ավարտվել է, որևէ քննություն չի իրականացվում, Չարաբյանը ինքը հայտարարում է, որ ով ինչ ցուցմունք տվելա, ինձ ձերքա տալիս, հոգուտ ինձա։ Այս ամեն ինչը խնդրում եմ իրար հետ համադրել։